Արծվաշենը եւ Արծվաշեն մտնող ամբողջ ճանապարհը վերահսկվում է մեր տղաների կողմից, զինվորների կողմից։ Զինվորները, փառք Աստծո, ընկճված չեն, ընդհակառակը կարողացան շատ դժվարին պայմաններում, շատ դժվարին պայմաններում գնդապետ Խաչատուրովի հրամանատարությամբ անցկացնել, տեղի հրամանատարների աջակցությամբ անցկացնել, ես կասեի, շատ գրագետ եւ լավ օպերացիա, ազատագրվեց եւ գյուղը շրջափակումից, եւ ճանապարհը ազատագրվեց։ Խոսքը ժողովրդի էվակուացման անհրաժեշտության մասին է նաեւ։ Ժողովրդի էվակուացումը այս պահին ուղղակի անհրաժեշտ էր, առանց ավելորդ։ Մի ջուր գայր այնտեղ էլի, տես բան չերևի, մի վայրկյան։ Դե մեռանք միասին ենք, Խնդրեմ։ Այս պայմաններում, այս պայմաններում։